որ ձեր նախորդը հեռացվեց աշխատանքից, տեղեկություն կա, որ նա գերմանական հայտնի ընկերություններից մեկից կաշառք էր պահանջել։ Դուք այս ընթացքում ձեր աշխատանքային ինչ բարձեցիք, նա խնդիր եղել էր ի վերջո։ Ինչ հիադն էին ասում Հայաստանից գնաց կոռուպցիոն ինչ-որ սկանդալի։ Իմ սկզբունքների մեջ մտնում է հետ չնայել, եթե չխոսել, խոսել այսօրվա և ապագայի մասին, բայց սա զավեշտալի խոսակցություն է, ես համարում եմ սա ուղղակի անիմաստ, քանի որ պատկերացնում ռեալ կյանքում լուսանցային նման կազմակերպությունից ուզել կաշառք որևէ երկրում, դա անդուրժ է։ Այսինքն Հայաստանի պայմաններին բացառում եք դուք դա։ Իհարկե ոչ, բացառում եմ, այո։ Եվ կասեք, բաց երկնքի այն իրավիճակը, որ այսօր կա Հայաստանում, հա, նման քաղաքականություն հռչակած երկրի համար բավարարում է ձեզ որպես քաղավիացիայի պետ պարտությամբ։ Ոչ, ես ազգային ժողովում էլ նախորդ օրը նշեցի, թող հանկարծ չթվա ոչ մեկին, որ ես ասում եմ, որ Հայաստանի տոմսերի գները էժան են, Հայաստանի շուկան դիվերսիֆիկացված է, մենք խնդիր չունենք, մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, բավական ակտիվ աշխատում ենք, աշխատելու ենք, տոմսերը ես կարող եմ ասել, որ կեժանանան։ Ասեք, տարիներ շարունակ սա Հայաստանի խնդիրն է, ավիատոմսերը շատ թանկ են, եթե իհարկե ստացվի նոյեմբերից և իսկապես բաջետ ավիաընկերություններ աշխատեն հանդ, ի՞նչ ներ խանգարում, որ սա ենթադրենք 5 տարի, 6 տարի առաջ լիներ, պահանջարկը անընդհատ եղել է, ձեր մասնագիտական գնահատականը, ի՞նչ ներ խանգարում, անձերի խնդիր այսինք Ելի վերադարտանք այն խոսակցությունները, որ բոլորը տանում են դեպի Վրաստան, տեսեք, բաց երկինքը, եթե խոսենք Ելի Վրաստանի մասին, Վրաստանում անցում կատարվեց, եթե չեմ սխալվում, 10 տարի առաջ։ Սա նշանակում է, որ մենք մի փոքր ուշացում ենք մտել ստեղ, դա պետք ժամանակ ա պահանջվում, պահանջվում է ժամանակ, որպեսի աշխարհը ադապտացվի նրան, որպեսի հասնի այդ իրողությունը, որ Հայաստանը պատրաստ է վերանայել համաձայնագրերը, Հայաստանը պատրաստ է տալ հնարավորություններ ստեղ փոխադրումներ իրականացնելու համար, դա մենք անում ենք թե մեր դիվանագիտական գործընկեր միսիաների միջոցով, թե մենք ուղղակի օրենք շփվելով ավիաընկերությունների և ավիացիոն իշխանությունների հետ, մենք պետք է ինչ-որ ժամանակի մեջ նայենք հարցին, ես կարծում եմ, որ պտուղները արդեն իսկ տեսանելի են, տոմսերը ես որ ասում եմ էժան չեն և աշխատելու տեղ կա, այո, բայց եկեք ընդունենք, որ տոմսերը նաև էժանացել են, բոլորս դա գիտենք, որովհետև ֆելեմ կրկնում, ես հիմա չգնեմ նորից ինձ ամենի ուղղության վրա տոմսի գին ասեմ, բայց այն ինչ որ կար ժամանակին և այն ինչ որ կա ներկայումս, դա փաստ է, մենք օրեկան միայն 13-14 օրից կապված չվերթ Մոսկվայում ենք դեպի, ահա ասեք շատ մրցակցային դաշտ է տիրում ընդեղ և այո, դրա պատճառով տոմսերը էժանան, աշխատելու տեղ կա, բայց նենց էլ չի, որ ամեն ինչը մնացել է նույնտեղ։ Բայց Մոսկվայից ավելի մաչել է։ Ռեյն էյր վիզեր։ Կային, որ ուզում է գալ, բայց պայմանները Հայաստանի պայմանները դա հարմար չեն, բանակցություններ վարվում։ Այո, իհարկե, շարունակական բանակցություններ վարվում են ոչ միայն վիզերի հետ, այլ նաև մնացած այլ ավիաընկերությունների հետ եւս։ Խնդիրը ես եւս մի քանի անգամ ասել եմ, կայանում է նրանում, որ ավիաընկերությունը մուտք գործելուց շուկա պետք է հասկանա, թե ինչքան ունի ինքը այնտեղ պահանջարկ։